Բարի լույս բարեկամներ, հոլիվուդյան մի շարք հայտնի աստղեր այսօր հագնում են հայազգի դիզայներ Գարոհ Հզորի ստեղծած երեկոյան հագուստները։ Մեր առաջին տեսանյութով առաջարկում եմ ծանոթանալ նրա ստեղծագործություններին։ Մերձավոր արևելքում հայտնի դիզայներ Գարոհ Հզորը 13 տարեկանից ներգրավել է նորաձևության աշխարհում։ Մասնագիտական կրթություն ստանալով Լիբանանի առաջատար դիզայներական հաստատություններում աշխատանքի անցել անվանի դիզայներ Զուհեյր Մուրադի ընկերությունում։ Մի քանի տարի առաջ մշտական բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Յուրաքանչյուր օր ու ժամ նա ստեղծագործում է։ Միացյալ Նահանգներում կարճ ժամանակահատվածում հասել է մեծ հաջողությունների։ Նրա ստեղծած հարսանեկան ու երեկոյան զգեստներով կանայք ներկայանում են ամենաշքեղ միջոցառումներին։ Զգեստները ծնվում են պահի ազդեցության ներքո, ասում է դիզայները։ Առաջ, يعني առաջ որ մեգումին դեսնեմ կամ նստիմ հետը չեմ գիտեր ինչ պիտի լա։ Երբ որ հենց դեսնեմ իրեն, հենց աղջիկը ինչ որ party ունի, like wedding or whatever, երբ որ նստենք խոսինք, արդեն idea-ն like իրարի դեպ մեգ-մեգու կա։ Եվ սքեչ գնեմ, ցավ։ Միացյալ Նահանգներում եւ Մերձավոր Արևելքում մի շարք հայտնի աստղեր են գրել Գարոհ Հզորի ստեղծած հագուստները։ Fergie, Lindsay Lohan, Carrie Underwood, Katy Perry, Shakira, Chadal Urish, Lepanan, like Najwa Karam, Nancy Ajram, as meds celebrity designer-ը նկատում է Հոլիվուդի հարևանությամբ նորաձևության պահանջներն ու մոտեցումները շատ արագ փոփոխվում են։ Այդ իսկ պատճառով յուրաքանչյուր կնոջ համար նա ստեղծում է անհատական հագուստներ ճաշակին եւ արտաքինին համապատասխան։ Մեկ ինչքան ավելի աշխատի, ավելի ուրիշ դեղ երտա, ուրիշ իր միտքը ավելի մի քիչ փոխվի, يعني Լեպանան դարբեր է, like Եվրոպայի բանը ստայլեր ունի կամ մեդալիստի ստայլեր ունի եւ Եվրոպա հոս դարբեր հոմը ամեն աշխարհքեն գնաց տեսնես մարտիկները հայ, Russian high կամ Barska high, it's different design for each one։ Իդեմ որ մեկ ամեն մեկը գիտեմ բան սքեչ կնեմ իրեն, այդ նույն վարգանը գսիրե շատ։ Գիտե, oh this is my dress։ Երեկոյան հագուստների գները սկսվում են $1,200-ից, հարսանեկանը 3,000, բայց եւ այնպես կանայք հմայի ու գեղեցիկ են ցանկացած հագուստով։ Եզրափակում է դիզայներն ու խոստովանում, որ հատկապես հայ կանաց ու աղջիկների համար է մեծ պատասխանատվությամբ կարում հագուստներ։ Արմեն Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։ Որոշ կենթանիներ, ինչպես ծովախեցգետինները եւ կամելիոնները, կարող են տեսնել ավելի շատ երանգներ եւ գույներ, քան մարդը։ Սակայն կան մարդիկ, ովքեր նույնպես օշտված են այդ ունակությամբ։ Մանրամասները տեսանյութում։ Կոնչիտա Անտիչոն մանկուց սիրել է նկարել։ Նրան ողջ կյանքում հիացրել են կանաչի վարդագույնի եւ կապույտի զարմանահրաշ երանգները, որոնք միշտ փորձել է պատկերել իր կտավի վրա։ Սակայն միայն տարիներ անց նա հասկացել է, որ իր տեսած միլիոնավոր երանգները մարդկանց մեծ մասը չի տեսնում։ 2012 թվականին պարզվել է, որ Անտիչոն ունի տեսողության հազվադեպ խանգարում, որը կոչվում է քարագույն տեսողություն։ Ի տարբերություն մարդկանց զգալի մասի, նա ունի հավելյալ 4-րդ գունընկալման տար։ When you see pink in the rock, կտավների սարտասովոր երանգները երևակայության արդյունք չեն։ Ես իրոք տեսնում եմ այդ գույները։ Իմ արվեստի միջոցով կարող եք տեսնել մեր մոլորակի իրական գույները։ Kimberly Jameson ուսումնասիրում է մարդու գունընկալման ունակությունները։ Ըստ նրա, քարագույն տեսողությունը հանդիպում է հիմնականում հնդեվրոպական ցակման կանանց մոտ, որոնց որդիները հաճախ ծնվում են գունակուրությամբ։ Այդուհանդերձ գենետիկական շեղումը գերտեսողության միակ պայմանը չէ։ Կոնչետան առանձնահատուկ է, քանի որ 7 տարեկանից նկարում է։ Նա փոքրուց օգտագործում է իր հավելյալ ներուժը, ի տարբերություն քարագույն տեսողություն ունեցող այլ անձանց, ովքեր չեն զարգացրել այդ ունակությունը։ Այդպիսի գենետիկական շեղման առաջացման պատճառները դեռևս անհայտ են։ Ջեյմսոնի խոսքերով ավելի շատ գունային երանգներ տեսնելու ունակությունը կապված է գոյատևման պահանջի հետ։ Մարդանման կապիկները, օրինակ կողակցի զայրույթը, կարողանում էին հասկանալ մաշկի երանգով։ Նախնադարյան կանայք հավաքում էին ավելի պայծառ, այսինքն հասուն և քաղցր պտուղներ։ Looking at skin of people, looking at skin. Մարդկանց մաշկի երանգի փոփոխությամբ կարող եմ ասել, թե արդյոք մարդը հիվանդ է կամ նույնիսկ մահանում է։ Ես տեսնում եմ նաև, երբ երեխաներս են հիվանդանում, նրանց մաշկի գույնի փոփոխությամբ գիտեմ, որ ջերմում են։ Այսօր գունային նման բազմազանությունը տեսնելու ունակությունը մարդու գոյատևման անհրաժեշտ պայման չէ։ Այդուհանդերձ այն դեռևս պահպանվում է որոշ մարդկանց գենոմում։ Անտիչոն օգտագործում է իր հազվագյուտ ունակությունը աշխարհի իրական գույները մարդկանց փոխանցելու նպատակով։ Ամերիկայից Վաշինգտոն։
Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Ամենայն բարիք ցտեսություն։